Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում տեղի ունեցավ գրական երաշտական կոմպոզիցիա, նվիրված Հայաստանի եւ Ռուսաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 20-ամյակին, որը լրացավ սույն թվականի ապրիլի 3-ին։ Միջոցառումը, որը կրում էր Երկ Հայաստանի խորագիրը, կազմակերպել էր Ստեփանավանի Գրիգոր Լուսավորչի անվան թիվ 2 ռուսական դպրոցը։ Միջոցառմանը ներկա էր Հայաստանում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոս Վասիլի Սեմոնովիչը տիկնոջ հետ, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հայ-ռուսական համագործակցության ներկայացուցչության ղեկավարի տեղակալ, Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան առաջին քարտուղար Մագդի Խասանովը, Մոսկվայի Զարթոնգ մշակութային հիմնադրամի ներկայացուցիչ Անժելա Ստեփանյանը, Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի տեղակալ Էդիկ Մացակյանը, Ստեփանավանի քաղաքապետարանի և տարբեր հիմնարկ ձեռնարկությունների աշխատակիցներ, քաղաքի դպրոցների ուսուցիչներ, աշակերտներ։ Ինքը իսկ հաճույք ստացավ այս միջոցառումից, կարծում եմ, որ դա աստված այս միջոցառումները շատ լինեն, որտեղ շատ կարևոր է հայ-ռուսական դիվանագիտության 20-ամյակը մենք տոնում ենք, և դիվանագիտական այս հարաբերությունները, կարծում եմ, մեր երկրի համար շատ կարևոր են, որպես ոնց ասում են, մենակ մարդը ոչինչի պիտանի չի, միակ երկիրն էլ ոչ մի առանց ոչ մեկի պիտանի չի կարող լինել, իսկ ունենալով հզոր պետություն Ռուսաստանը մեր կողքին, եղբայրական այս մտերմությունը որ կա, դա շատ կարևոր է։ Միջոցառմանը մասնակցում էր դպրոցի 4-ից 12-րդ դասարանի շուրջ 70 աշակերտ, դպրոցի երգչախումբն ու պարախումբը։ Միջոցառման ընթացքում մասնակիցները ռուսերենով ներկայացրին հայկական բնաշխարհն ու հայոց պատմությունը, սկսած Ուրարտուի թագավորությունից մինչև Եղեռն, Սումգայիթ ու Երկրաշարժ և հայ ժողովրդի նորանկախ պետականության կերտումը։ Աշակերտները ասմունքեցին հայ և ռուս գրողների հայրենասիրական ստեղծագործություններից, ասացին Հայաստանի ու հայ ժողովրդի մասին ռուս մեծերի ասույթներից, ներկայացրին աշխարհահռչակ հայերին։ Մեծ ոգեղեն ուշ կար, մեծ ոգեղեն լիցք հաղորդեց բոլորիս։ Այսօր սա և տեղին էր, և ճիշտ էր, որովհետև մեր երկիրը ասել այսօր կարևոր փուլի մեջ է, իսկ հայրենասիրության այսպիսի հզոր լիցք հաղորդելը շատ ճիշտ էր և տեղին։ Շնորհակալություն միջոցառման կազմակերպիչներին։ Ամբողջ միջոցառման ընթացքում ամեն մի խոսքին ու հնչյունին համապատասխան ցուցադրվեց տեսաֆիլմ։ Միջոցառումն ավարտվեց Գևոր Կեմինի Սասունցիների պարը բանաստեղծությամբ, հնչեց հայկական ավանդական քոչարին, և միջոցառման բոլոր մասնակիցները միասնական շուշտ բարբրնեցին, հայրենասիրական ոգի արթնացնելով դահլիճում։ Շատ գոհ եմ, երեխաները կարողացան լավագույնս ներկայացնել նախապատրաստածը, հույսով եմ, որ մենք կարողացանք հասնել յուրաքանչյուր հանդիսատեսի սրտին։ Մոսկվայի Զարթոնգ մշակութային հիմնադրամի ներկայացուցիչ Անժելա Սարգսյանը, ողջունելով դպրոցի նախաձեռնությունը, նշեց, որ հպարտ է և ուրախ, որ Հայաստանի մարզերում կան այսպիսի դպրոցներ, որոնք նման ծրագրերով նպաստում են հայ-ռուսական բարեկամության խորացմանը և դպրոցին հանձնել շնորհակալագիր։ Հայ-ռուսական բարեկամությանը նպաստելու համար Ստեփանավանի թիվ 2 դպրոցն արժանացավ նաև Հայաստանում Ռուսաստանի դեսպանատան ներկայացուցիչի պատվոգրին։ Սարգիս Գոքորյան, Նազելի Ավաքյան, Արմինե Բալայան, Մոլորակ, Ստեփանավան։